Սիրով ասում ենք բարի լույս նրանց, ովքեր այս պահին լսում եւ դիտում են հանրային ռադիոյի առաջնալիքը, այո, մեզ պետք է դիտել ամենասկզբից։ Ամենասկզբից, որովհետեւ ամենասկզբից արդեն մեզ մոտ շատ ուրախ է։ Ուղիղ եթերային այս ստացիայի։ Եվ մենք ցեզ ասում ենք բարի լույս, առաջարկում ենք առավել ուրախալի լինել այսօր, վստահեցնում ենք բարձր տրամադրությունն ապահովված է լինելու եւ իհարկե լսելու ենք շատ հավես, շատ հետաքրքիր երաժշտական կատարումներ։ Երիտասարդը, որ այսպես վազելով անցավ մեր արջև, մեր արջևի հատվածում, արդեն հասցրեց տեղ զբաղեցնել իր ընկերների հետ։ Նրանք առաջին անգամ չեն, որ մեր տաղավարում են, մեր եթերում են, այնպես որ ինչ անենք, ողջունեք եք արդեն։ Արդեն ողջունեք ենք, ձեզ պարզապես ուզում ենք ասել հարմարավետ տեղավորվեք, եղեք ակտիվ, հումորի մասին չենք մոռանում, որովհետև այս խումբը եթե կա մեր եթերում, ապա իսկապես հումորային դժվագներն ապակաս են լինելու, անցյալ եթերից արդեն մենք համոզվեցինք, սա էլ պիտի ասենք։ Միացեք մեր ուղիղ եթերին, մեր լայվին, սպասում ենք ձեր արձագանքներին, բնականաբար Հայաստանի Հանրային ռադիոյի Facebook-յան մեջի միջոցով։ Այո, գործարկված է լայվը։ Լուսանկարները ինչպես միշտ կտեղադրենք մեր երաժշտական ֆոտոգրաֆ Տիգրան Հարությունյան։ Տիգրան.com-ը։ Tigran.com, լավ, թող այդպես լինի։ Ինչ ենք ուզում ասել, սիրելի ռադիո լսողներ, փորձենք շաբաթ առավոտ ունենալ լավ տրամադրություն, որովհետև շաբաթ կիրակի է վերջը եւ ամառային շրջան է, եւ կարծում եմ յուրաքանչյուր ոք մտածում է, թե ինչպես պիտի անցկացնի հանգստյան օրերը, դե սա թող լինի գեղեցիկ ազդակ լավ տրամադրություն ունենալու համար։ Իսկ այս երաժշտական առավոտը մենք ռոքի ռիթմերով կհամեմենք։ Խմբի անունը ճիշտ կասես, այստեղ ասում են մեկը չեղավ ճիշտ ասի մեր խմբի անունը։ Fairwind։ Ա, ճիշտ ենք ասել։ Ռոքումն է ասել։ Fairwind, ֆոքրից։ Բարև ձեզ։ Լավ, ասում եք, հա, երևի։ Դու վազելով հաստրեցիր գնալ հակնել քո։ Բա ո՞նց, բա նախ շնորհակալություն երիտասարդ ասելու համար, ես անընդհատ կոմպլեքսավորվում եմ մտքից, որ ժամանակը գնում է եւ ես մեծանում եմ։ Ինչու էպես տակ հակնվեցիր եւ ակնոցերդրեցիր։ Ես հասկացա, որ ինձ մի քիչ պակասում է այս պայնջերմություն հիմա, իմ վերարկուն մի քիչ տակացնում է ինձ։ Ճիշտն ասած, անհանգիստ եմ։ Ինչի՞։ Որովհետեւ ես տենց շատ համեստ եւ անհանգիստ մարդ եմ, էլի, տենց անընդհատ լարվում եմ, սենց պահեր, ինչ գիտեմ, ինչ անեմ ինձ հետ։ Շնորհակալություն ամեն դեպքում։ Բոլորը քներեք, որ վազեցի, այդ իմ տագնապն էր։ Ահա, ես հասկացա։ Բոլորը փախնում գալիս են մեր զով տաղավար, շոքից դու ասում ես ինձ ջերմություն։ Ցուրտ է, ջերմություն է։ Ուզում ենք հասկանալ, ինչ աններդաշնակ վիճակ է, ինչու։ Աններդաշնակությունը իրականում բերում է դաշնակցության, չէ, ներդաշնակության գիտակցման։ Ասենք շատ խնդրելի դաշնակցության գիտակցման։ Շատ, շատ հետաքրքիր։ Շատ, շատ խնդրելի։ Շատ հետաքրքիր ամենից։ Այդ պետք է սայել լինի, պետք է ստրեսն էլ լինի։ Ես հիմա անհանգստություն եմ Տիգրանից պատճառում, խնդրում եմ չկենտրոնանալ դրա վրա։ Մենք չենք կենտրոնանում, թե ռադիոլսողները արդեն հասկացան, թե ինչ որակի եթեր այսօր մեզ սպասում։ Որ ասում ենք լավ տրամադրություն է լինելու, սրա հետ էինք։ Մենք շատ չխոսեցնենք ձեզ, որպեսզի գա այդ դաշնակցությունը, դաշնակցությունը, մեր դաշնակցությունը, տեսեք, վարակի չէր պաստորը, ամեն ինչ։ Ձեր այսօր կլինի Երևանյան ռաքնռոլը։ Մեր դաշնակցությունը շատ ուշակնել։ Հետո կպատմեք։ Քունը չի առել ուղակի։ Քնել է, բայց գեր հոգնած է եւ արտնանում է հոգնած։ Դղեր քուն կա կառնեք։ Թանկարժի։ Բավականին թանկարժի։ Դե լավ, դե լավ։ Ինչից ենք սկսում եւ ինչ ենք լսելու ապրոսքը։ Մենք հիմա գրում ենք նոր ձայնասկավառակ, ձայնագրում ենք եւ մենք կնվագենք լիքը նոր երգեր, այսօր։ Օ։ Հետո մենք կնվագենք հին երգեր, կսկսենք երգից, որը կոչվում է Մենք։ Մենք։ Այո։ Դուք թե մենք։ Մենք բոլորս իրար հետ շատ ներդաշնակ այս շատ ներդաշնակ բառը թարգենք չի ստացվում առավոտ արդեն տեղն եկա արդեն տեղն եկա ինչ խոսք չգիտեմ այդքան էլ չէ շատ նման չեն Zainara mutkumat hachatsin kharna vaskhmish kishiyat hetkera matteri chara tsatsyar kontrokh asnara kanani mashkar az ranam vechrats hishesna inorel nan tsas mer miche pat kan pala hamus tovatsat lutsumara pentru men hankut sam kichna vetera el shunchan vagut matkeris sarte kapeles arus portsumem jokerta ishna tarber yekutum men men shurtsat sare Հոսանից շած կուշ պնդրում ենք վարը, այդ ոտքի տակ նորից ընկնում ենք արեր
Մերերա զանադուկ չեք կարկանի, չնայած երբեք, չենք եղեն անտերի հաղթեն ենք պատվել, սխալվել ենք սխալվել, բայց մենք մեզ երբեք չենք դավաճանել. Մերերա զանադուկ չեք կարկանի, չնայած երբեք, չենք եղեն as your back change to my channel. Եղեն անտերի հաղթել ենք պարտվել, սխալվել ենք սխալվել, բայց մեզ մեր զեկպեք չենք դավաճանել. Մեր երազերը դուք չեք կարկելի, չնայած երբեք չենք եղեն անտերի. Հայեր ծափարություններ։ Ծափարություններ, այո, ծափարություններ։ Ես ուշադիր լսում եմ երկի բարերը, իրականում հասկացա, որ ձեզ մոտ կա որոշակի փիլիսոփայություն։ Խնդրում քիսվեք մեզ հետ, ինչի մասին է խոսքը եւ առասարակ Fairwind-ը ինչ է փոխանցում։ Նայում եմ մրսում։ Մենք փոխանցում ենք մեր խոսքը ժողովրդին։ Այդ ուղերձը, այդ ուղերձը ինչի մասին է, հապարախոս։ Ուղերձը մասին է, որ չի կարելի դադարել երազել։ Երազելը շատ կարևոր է։ Անընդհատ ներկայիս ժամանակներում ամեն ինչը ստիպում է մտնել ինչ որ shape-ի մեջ, ինչ որ մի հատ կարգավիճակի մեջ։ Դու պիտի դու ծնվում ես ու դու արդեն պիտի, դու պիտի լռես, որ ծնվում ես։ Իսկ չի կարելի դուրս, այ չի կարելի անել սա։ Դե պիտի չանել։ Ո՞վ է որոշում ինչն է կարելի, ինչը չի կարելի։ Դե կան գրված, չգրված օրենքներ ասում։ Դե գրվածը հասկանալի է, բայց չգրված օրենքի համար ես չեմ հասկանում, որն է, էլի չգրված է։ Այս երկը նրա մասին է, որ մեզ չպիտի արգելեն երազել ու սխալվելը դա միայն բերում է հետո մեծ հաղթանակ։ Որտեղ մենք պետք է ընդունենք յուրաքանչյուր սխալ որպես հաջորդ հաղթանակի սկիզբ։ Փորձառություն ձեռք բերենք սխալների վրա։ Իհարկե, պետք է սովորել։ Այսինքն չվախենալ սխալվելու։ Ընդհանրապես, գիտեք, մարդիկ ինձ թվում է, որ այդ հենց այդ վախից սխալվելու ոչ մի բան չեն անում, ու այդ ոչ մի բան չանելը բերում է ignorance, անտարբերություն։ Անտարբերություն։ Ու դրա աղապարների ա բերում։ Մարդկանց անտարբերությունն է ծնում բոլոր չարիքները։ Կաղապարում ենք մեզ, առակուսի։ Այս դրա համար մեր երազելը դուք չեք արգելի։
մենք չենք էլ պատրաստում իրականում։ Մենք չունենք նման միտում, մակարակ։ Դուք մեր քնի մասին երազը այսօր արդեն արկելել եք որտեղ։ Մենք ձեր երազանքը ներ տնաշեններ, ռոք խումբա է։ Ձեր երազանքը արագ լուսանկարեցինք, հավերժացրեցինք։ Հիմա որ երեկոյան դնեինք հաղորդումը, կասեք համերգի ենք, այսինչ ժամի եք դրել։ Հիմա դες այսպես է, 1-1 պիտի մեզ նեղություն։ Բայց մեզ մոտ չեն բողոքում, ասում ես դուք եզակ եք։ Ես ասեմ ընդհանրապես չեմ բողոքում։ Ինչ ուրախ է որ շուտ է արտնացել։ Ֆանտաստիկ, մենք նույնիսկ չենք քննել։ Լուրջ։ Նախորդ համերգից վերադարձել ենք այս եթեր։ Այսինքն 3 համերգի եք։ Դե մի քիչ պատմեք ոնց ա։ Օ, 3 շատ հետաքրքիր համերգ էր, որը որ կազմակերպում էր մեր ընկերը, ինքը արդեն 3-րդ ռուսական ռոքի ֆեստիվալ։ Ա Վիկտոր Ցոյի ծնունդին պրիորոչնի։ Դե մենք էլ որպես ռուսական ռոքի մեջ ամենա ոչ օրտոդոքսալ ռուսական ռոք նվագող խումբ երեք ելույթ էինք ունենում այդտեղ, հետաքրքիր էր, հետաքրքիր։ Ապա Երևանում անցկացվում է նման փառատոն։ Հա։ Հետո լավ էր։ Լավն հրաբուխից հետո է, բայց ված չէր հաստատ։ Այստեղ արդեն աղջիկներ են սմայլիկներ ուղարկել շփտալու։ Հիմա ուզում եմ հասկանամ, ինչ որ մեկի կինն է, մյուսի նախկին կինն է, անցյալ մեր փորձառությունից ելնելով Վարդուհի Մարությանն է մի բոլ ուրախանում, Իվան Իվանով անունով օգտատերը, բայց այդ երեքը համերգից է։ Դա երեքը համերգից են, այո, դեռ իրենք էլ չեն քնել, ուստի դեռ իրենք էլ չեն քնել ու հիմա գրում են մեզ։ Ինձ հետաքրքիր է նաև այստեղ համերգներ եք ունենում, շատ ակտիվ եք, ուզում եմ իմանալ այ ռոքը մարզերում։ Ռոքը մարզերում ահա որ կարևոր բան է, մենք տենց մեզ վաղուց մեր վրա դաջել են, որ մենք երևանյան ռաքնռոլ ենք նվագում, բայց մի հատ պահ կար մեր կյանքում, երբ մենք Գյումրիում ավելի շատ համերգ ենք ունենում, քան Երևանում, որպես երևանյան ռոք խումբ, էլի այդ շատ զիլա ցավոք սրտի ես չեմ կարող ասել, որ ռոքը մարզերում մեծ է, որովհետև Երևանը իրանով կլանում է իհարկե այդ լավագույն դեմքերին, բայց մեր երազանքներից մեկը այն է, որ այդ բենդերը մնան իրենց քաղաքներում, որտեվ ինչքան թույն է, որ կա Բամբիր։ Այո, չէ՞։ Այո, Բամբիրը Գյումրիի բրենդի մի հատ մեծ մաս է կազմում, կամ չգիտեմ Ռոզենթալը։ Ինչքան լավ է, որ այդ մարդիկ կան եւ իրենք աշխատում են եւ իրենք ստեղծագործում են եւ այլն, էլի։ Մեզ պետք է կապանում լավագույն ռոք խումբը, օրինակ մեզ միանշանակ անհրաժեշտ է Ալավերդիի լավագույն ռոք խումբը։ Այո, մեզ միանշանակ անհրաժեշտ է, որպեսզի հոկտեմբերանում լինի լավագույն ռոք խումբ, ու այդ շատ թույն կլինի։ Լավ, բայց այստեղ Երևանում խմբերը շատ են բնականաբար, այ մրցակցության մասին ի՞նչ կասես։ Չի իրացի մրցակցության։ Չկա։ Ինչի համար մրցենք Տիգրան ջան։ Ի՞նչ ռոք խմբերը։ Չէ, իրականում ռոք խմբերը շատ չեն ցավոք սրտի, շատ չեն, դու պատկերացնում ես, չէ, եթե մեր պես խումբը արդեն 17 տարի նվագում է, դա զուտ գրազի մոմենտ է, ասենք։ Մենք ինչ-որ միտեղ գրես ստորագրել եք, որ պետք է 17 տարի չծրվենք եւ շարունակում։ Չէ, եկեք մի քիչ ավել, էլի թիվը ավելացնենք։ Չէ, միանշանակ մենք չենք ծրվի, բայց իրականում խմբերը քիչ են։ Ու գիտես ինչն է խանգարում, ինչ որ fake perfectionism-ը, այդ մեր երազերը դուք չեք արկելին, դրա մասինն է նաեւ, որովհետեւ լավագույն ռոք խմբերը մահանում են գարաժներում։ Հա, հասկանում եմ։ Որովհետև իրանք դուրս չեն գալիս բեմ, որովհետև մտածում են, բա ինչ կասեն։ Ռոք խմբի երաժիշները մտածում են, իհարկե, իհարկե։ Բայց մի րոպե, ռոք պարատոններ էին անում այստեղ տեխնիկայինում, հա, ուրեշ շարունակ դալի չէ լսվում։ Ռոք պարատոններին նվագում էին այն ժամանակվա ռոք մոնստրները, ասենք։ Ինչ գիտեք, ինչ եղավ այդ պարատոնի հետ, ինչ եղավ։ Ինձ թվում է ուղղակի մի քիչ ժամանակն է փոխվել, նախ տեխնիկային թատրոնում ռոք փառատոն այդ բան շատ գեղեցիկ օքսիմորոնն է, էլի ասենք, այդ շատ համահունչ մանկական այգում կոնյակի փառատոն, այսպես ասենք, sense ինչ որ նման մի բան, այո, մի բան։ Так что, չգիտեմ, չկա մրցակցություն։ Ինձ թվում է չկա մրցակցություն։ Ու մենք չունենք մրցակցություն, որտեղ։ Բայց մենք բազմաթիվ ռոք խմբեր ենք հյուրընկալ։ Հյուրընկալել ենք բազմաթիվ ռոք։ Երիտասարդ դորում ասած։ Դա պատմի էլի, ու շատ ես ցուցակով դիտի ուրիշ բան Տիգրան ջան։ Իրանք մտածում են, որ ամեն ռոք խումբ չէ, որ ռոք խումբ է,
Լավ է։ Հիմա այդպես են։ Ամեն ռոքում չէ, որ ռոքում։ Ամեն ռոքում չի, որ ռոքում, բայց բոլոր մարդիկ, ովքեր մտածում են ռոքում, բա երազելու իրավունք ունեն։ Ահա, ոչ ոք չպիտի արգելի նրանց երազել, սա եւս։ Հետաքրքիր բան ասացիք, որ լավագույն ռոք խմբերը այդպես էլ մնում են ու կորում են տնակներում, այսպես ասենք, գարաժ բառը չեմ ասում։ Փորձասենյակներում։ Լավ, հա։ Բա ես միշտ մտածել եմ, գուցե դա միֆ է փաստորեն, որ ռոք խմբի երաժիշները կախված իրենց ոճից, իրենց գաղափարախոսությունից, որ տարածում են երգերի միջոցով, իրենք մտքով, հոգով շատ ազատ մարդիկ են, գաղափարների մեջ չեն ու ավելի բարձր են թռնում իրենց գաղափարներով, քան մենք սովորական մարդիկս։ Այդ շատ շատ հետաքրքիր կարծրատիպ է, որը ընդհանրապես կապ չունի իրականության հետ։ Լուրջ է։ Ռոք երաժիշտները նույն մարդիկ են, ովքեր տուն գնալուց պիտի հաց տանեն տուն։ Հա, այսինքն որևէ բանով ռոք երաժիշտը չի տարբերվում դասական երաժշտություն նվագող մարդուց, ընդհանրապես չի տարբերվում ջազմենից եւ այլն, բայց այդ հոգու մեջ այդ պայքարը, այդ rebellion-ը, հա, անդվզումը միշտ պետք է լինի։ Ռոք երաժիշտը միայն դրանով է տարբերվում, այլ որևէ բանով չի տարբերվում։ Էլի խոցելի, հա, այդ rebellion-ը լա խոցելիությունից գալիս ինձ թվում է, հա, ես ինչ էքզիստենցիալ եթե դա ստացվում։ Հիմա կլսեն, կասեն, ես ինչ հասուն տարիքով այսպես խոհեմ։ Հա, բայց երիտասարդ տեսքին մի խապտնեք։ Մնացածը ես խոհեմ, էլի։ 17 տարի կա խումբը։ 2007-ից, չէ՞։ Բայց խմբից առաջ էլ վստահ եմ, որ ամեն մեկը գործունեություն եք ծավալել, հետո եք հավաքվել իրականում։ Ինչ է, միշտ տաքսի չեք վարում։ Եկեք գնանք, գնանք 17 տարեկան խումբ սարքենք։ Չէ, եկեք 17 տարի հետ գնանք ու հիշենք նաև փոքրիկ դրվագներ։ Նայեք, 17 տարի խումբը կազմավորվել է իմ սենյակում։ Երբ որ ես, Ալիկը, ահա, եւ Տիգրանը եւ Մկոն մեր գիտարիստը, մենք գիտարը նստած էինք ու մենք ասենք կարող ենք համերգ տանք ու գծեթե այդ մոտավորապես օգոստոսի կեսեր ու սեպտեմբերի 1-ին Ռոլանդենք պետք է համերգ տային ու այն ժամանակ իրանք այնպես շատ խորացած էին ռեգի մեջ ու մենք ասենք գնանք բաց ենք այդ համերգը, օփենինգ եք տանենք, բայց մենք ընդհանրապես նվագել չգիտենք, որպեսզի պատկերացնենք, մենք այնպես պրոստը ասես նայենք, մոտավորապես կարելի է այնպես ինչ-որ չինգաչունգով բաժանել գործիքներս խմբում, որովհետև հավասար նվագել չգիտենք։ Ну, Ալիկը մի քիչ նվագել գիտեր։ Ու տենց մենք գնացինք եւ սեպտեմբերի 1-ին նվագեցինք առաջին համերգը 2007 թվականին։ Չեք փչացրել, չէ՞, համերգը։ Չեք փչացրել համերգը։ Այդ համերգը փչացած էր։ Անդեր նաեւ մեր ընկեր Արեգ Այդինյանի ծնունդներ, մենք գնացինք, ինքը այլևս գոյություն չուներ մինչ օրս։ Եվ տենց շատ հետաքրքիր ֆանտաստիկ համերգ ունեցանք։ Նվագեցինք cover-ներ Տիգրան ջան, հետո երրորդ համերգը։ Ինչ։ Էլի անհավասար էիք նվագում։ Վայ, ահա որ, նու չի կարելի, չի ասել որը երևի։ Բայց մի խոսքով, ահա որ վատ նվագեցինք այդ համերգը, ինչից հետո մենք երրորդ համերգին ես առաջին անգամ լսեցի իմ ձենը ու ասացի, ինչու են ինձ լսում մարդիկ վաբշե, որովհետև ես եթե լինեի հանդիսատեսի տեղը, ես մի հատ ծանր բան կշպրտեի իմ գլխին, որովհետև այդքան վատ էր այդ երաժշտությունը։ Քանի դեռ մեր չաթում ծանր բան չեն շպրտել, եկեք երգենք ավելի լավ է, ես կարծում եմ ռադիո համերգը ավելի ընդունելի է այդ առումով։ Որ ասում էի լավ դրամատրություն, ես էլ չէի պատկերացնում այսքան անգամ ծրուց է լինելու։ Ձերքիդ մատները բռում Սկենդարում, մենակ ես քո մտքում, արդեն աչքերն են տիկ-տիկները թատրոնի, վարան ապսվել են հանում աթորի, Sim.
զարկերի ձեր քարակուսի։ Զար շատ տարբերվող առավոտ է այսօր։ Մեր զրույցի բովանդակությունը նաև երկերի։ Չէ, մեր զրույցի բովանդակությունը նաև թե երկերի բովանդակությունը։ Կտրուկ տարբեր են իրենք իրարից։ Ինչ է, ես կասեի համահունչ է։ Մեծ մարդիկ պիտի հարմարվենք դրան։ Այստեղ մեր ռադիո լսողներից Գայանե Աղայանը ասում է հրաշք ռադիո բարի լույս, հումորով հյուր ունեք։ Հումորը ո՞ր է։ Արգանց հավիսյական ամենի Սահակյան էլ։ Քննադատություններ գերազանցեցիր արդեն։ Քննադատություններին ո՞նց եք վերաբերվում։ Այ օրինակ հիմա մեկը զայրացած գրի հետ ինչ հումորներ եք անում հանրային ռադիոյի եթերում։ Ֆանտաստիկ ենք վերաբերվում։ Ու որ արդեն էդ ինչ հումորներ եք անում, կարելի ասել դու դեբիլ ճես, ճես լսում ինչ հումորներ ենք անում։ Եկեք։ Մոտավորապես։ Եկեք չվիրավորենք։ Էլ էս կարծես հետո ով կգրի, ոչ մեկ չգրի։ Ոչ մեկ չգրի։ Ոչ մեկ չգրի։ Բայց ինձ։ Հիմա ձեզ դուր կգա, որ ոչ մեկ չգրի։ Որտեղ։ Այստեղ։ Ուրեմն իրանք ընկնված են այս երաշտական հրաշքի աշխարհ։ Խորտակվում են այս ելևէջների մեջ։ Դուք ի՞նչ տենց լավ դրամատրություն ունեք։ Միշտ։ Ինչ էլ լինի։ Ոնց է պետք։ Ըստ իրադրության։ Հիմա այսօրվա իրադրության, ըհը։ Մեկ-մեկ սիրում եք խոսել։ Ես հասկացա, դա պայմանավորված է հանրային ռադիոյի հյուր գալու այդ առիթով է, այսպես լավ է։ Չէ, ինձ թվում է իրենք այստեղ հանրային ռադիոն որպես յուրաքանչյուր հանրային բան պետք է լինի ուրախ, դրական եւ պոզիտիվ։ Հա, բայց մի քիչ դրան պատկերացնում ես 9-ից կես։ Այո, շաբաթ օր։ Շաբաթ օրը։ Երեք համապատասխանաբար եղել է ուրբաթ եւ ռոք խումբ բարթա։ Հա, բայց մենք դեռ ավարտ։ Բայց ինչքան դրական է ամեն ինչ։ Շատ, շատ դրական է, ինչպես ասում են, վերջը լավ լինի։ Կապրեք դուք։
Գիրծ եմ սիբա։ Մենք միշտ հավատում ենք մեր ուժերին, աշխատում ենք մեզ վրա։ Լավ, ինձ մի բան է տարկրում, ես հասկացա, որ դու լոկոմոտիվն ես, այսպես ասած, ընդհանուր խմբի թիմը ֆուտբոլային։ Չէ, դու որպես ուժ, որպես շարժիչ, ուժ լոկոմոտիվ։ Հասկացա։ Տաներ գնացել, որ տանում է, էլի հասկացա։ Արդյոք բոլորը քեզ նման են մտածում։ Որ ես լոկոմոտիվն եմ։ Որ դու քաշում տանում ես բոլորը։ Բայց ես էլ չեմ մտածում, որ ես լոկոմոտիվն եմ, որ բոլորը ինձ մտածեն։ Լավ, շարժիչ է, շարժիչ է խմբի, այսպես ասած։ Շարժիչ ուժն ես։ Ուժը։ Շարժիչ ուժը դա սերն է, այդպես չէ՞։ Ռիլ, ռիլերի համար, ձեր համար եմ անում, հետո կկտրեք ռիլ կսարքեք։ Չէ, իրականում բոլորըս շարժիչ ուժ ենք։ Շարժիչ ուժը մեր ընկերությունն է, որը որ սկսել է ավելի վաղուց, քան ես բենդն է, ու մոտավորապես 20 տարի։ Ավել։ Ես եւ բենը մի դասարանից ենք։ Ոյ Աստված, ինչի՞ ես կարտաշո։ Ես ինչ հին մարդիկ եմ ես յուրեկել։ Դե դուք դպրոց եք գնացել, դուք զարմանում։ Մենք մենք ենք հին մարդ, պարզվեց դուք եք։ Մենք դպրոց գնացել։ Իրականում սա շատ ավելի վաղուց է սկսել, քան խումբն է, ու խումբը ընդամենը եւս մեկ մեծ եւ գեղեցիկ դերթապաճառը է, սա շարունակել է ռաքնռոլը, էլի։ Դուք ասացիք, որ հենց որոշեցիք, որ պիտի ելույթ ունենալ, խայտարակ նվագել չգիտեիք, ահա որ էի։ Անհնար, հա։ Անտանելի։ Ես հիմա կարայի մի 4 ձև էլի հոմանիշ ասեի, բայց եթե այն չի։ Պետք չի, հա, խնդրեմ, հիշեք թե որտեղ եք գտնվում։ Այո, այո, չմոռանաք գետերը։ Բայց մի րոպե կներեք, սկիզ հատ մնաց հարցը։ Ստեզար ոնց ցրին հարցը։ Մի րոպե, շատ վատ, ասում եք նվագել չգիտեիք։ Հիմա գիտեք։ Հա, հիմա։ Մա գիտեք, ոնց այդ տարիների փորձ է, սովորեցիք, տանջվեցիք, դա իրականում երբ որ մենք ա լիբերալների հետ, բան, NGO-ների հետ ենք աշխատել, ճիշտ ասած։ Չէ, իրականում փորձն է բերում, փորձը նվագել է, այսինքն հենց դրա մասին է ամենամեծ խնդիրը դրանում է գանում, որ մենք փորձում ենք ամենասկզբից լինել լավագույնը, իսկ ամենասկզբից դու երբեք լավագույնը չես լինում, ուղղակի պետք է դուրս գալ եւ լսել այդ ձեր ասած քննադատությունը, այսինքն որ ասում են ահա որ էր, ընդունես դա որպես ահա որ եւ գնաս փորձես մի քիչ փոխես այդ ամեն ինչը, այսինքն ընթացքում մենք սովորեցինք նվագել։ Նու պոդքասթը 17 տարում եթե նվագել չսովորենք նվագելով, այդ լիքը հարցեր առաջացնելու։ Լավ, իսկ գումարներ կիսել ընթացքում սովորեցիք թե ոչ։ Գումար ի՞նչ է։ Կիսել։ Չէ, կիսելը գիտեմ, գումար ի՞նչ։ Դա այն որ ելույթ եք ունենում, վերջում այսպես ծրարով ինչ-որ բան է տալիս, կամ փոխանցում են։ Փոխանցում։ Կամ փոխանցում են։ Մի րոպե, դուք չեք երկում։ Ապա փոխ է ամեն ինչ։ Պաստորը խավար չէր Վարդգեսը։ Ես փոխ չեմ ստացել, Տիգրան։ Ընդհանրապես։ Էնտուզիազմի վրա է։ Դու այդ ծրարների պատմությունը։ Ինձ ասել են, որ այդ այսպես հոնորար ունի խումբը ստանալու։ Հոնորար։ Այո, հոնորար։ Այդ դրանք կոնսուլները չեն, honorary council of Malta։ Դեք փող եք աշխատում։ Ինձ բան չեն տվել, չգիտեմ։ Մի հատ այդ փողի մոմենտը էս փող հետո խոսանք, էլի։ Քանի որ գումարի մասին խոսեցինք, գովազդի մասին չմոռանանք։ Սպասեք, մենք դեռ գովազդ ունենք էս։ Գովազդից հետո մենք գումարների հարցը կփարձենք։ Քանի հատ այդ փողերը ջոկենք ովակեր է։ Ունեք 30 վայրկյան ճշտելու համար։ Հասկացա։ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում շարունակվում է երաժշտական հարավոտը, այո, Մեհրաշ Կարավոտ, երաժշտական ռոք ենդ ռոլային հարավոտ եւ մեզ հետ է այսօր Fairwind Rock խումբը։ Ապրես դասերդ լավ է, այո, 2007 թվականից է պատմությունը սկսում այս խմբի, մեծ ճանապարհ են անցել տաները, բայց դա իրենց չի խանգարում, որովհետեւ նրանք շարունակեն անցնել իրենց մեծ ճանապարհը։ Դու ճիշտ ես։
Արտակ Մխիթարյանը բարի լույս է ուղարկում մեզ, շնորհակալ ենք ձեր ողջույնների համար։ Իդեպ, սա եզակի առավոտներից է, որ կարող եք իսկապես ձեզ թույլ տալ այդ ճոխությունը, կտրվել առօրյա հոգսերից ու մի քիչ խենթանալ մեր հյուրերի հետ, ինչու ոչ, թեպետ մենք որքան տեսնում ենք, լսում ենք, երկերը բավականին խորն են իմաստային առումով, և որպես կանոն միշտ այդպես է, հումորային մարդիկ ավելի խորն են, հաճախ նաև ավելի դեպրեսիվ։ Ասում են, չէ, լուրջ մտքերը հումորով են արտահայտում։ Հիմա ուզում եմ հասկանալ, իրական կյանքում հաճախ եք ավելի տխուր, դեպրեսիվ եմ, անտանելի։ Այստեղ պարտքասի ծաղի եկավ, պարտքերը ասելու չէ։ Դուք հիշում եք գումի շուկայում շատ մեծ կշերք կար 90-ականներին, հա, այն որ կշերք ստուգելու կշերք, էլի այո, հա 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 հա, այդ գիրան որ կար, է, ահա, այդ ոչինչ էր իմ դեպրեսիայի հանդեպ։ Ես շատ դեպրեսիվ եմ, անընդհատ նեղված, անընդհատ տենց, դրա համար սենց խորը տեքստեր եմ գրում, օրինակ իրականը թվացալ է, տեքստագործելուն է, տեքստերը ոնց են հայտնվում իրական կյանքում, սպորտային սկզբունքով, վասքի միջոցով, սպորտա, հա հա, իրական առանց կատակ հիմնականում սպորտի ընթացքում եմ գրում, այսինքն եւ վասքի եւ այլն, այդ ընթացքում եմ երաժշտություն, նո երաժշտություն չէ, բայց տեքստերը գրվում են այդ ժամանակ, մտքում էսպես գալիս են, հա հա, թե դուք եղել եք ջիմում, հա, ոնց չէ, իսկ դա ինչ էքզիստենցիա, այդ այնց վայրա, որ սենց անընդհատ ուզում ես գրես, այդ իրարով հիացող տղամարդիկ, այդ հա ֆանտաստիկ է, էլի տենց ապել մի ցույց տուր, էլի բան, այդ իգրետ, այդ ինչ ես, ոնց ես սպարապացրել, հա, դե գալիս է, դե գալիս է, այն որ ինձ համար օրինակ ամենաանհետաքրքիր վայրն է Մարզասրահի, գոնե լողավազան ասեք, էլի ասենք, հա, լողավազանը ֆրանսերեն, հա, լողավազան, լողավազան, տարբերակ է, տարբերակ է, եւ այսինքն առողջ ապրելակերպի կողնակից եք, չխնդրակ հարցի դեմը, նաեւ առողջ, եւ մենք նայեք առողջ շռնդալից ապրելակերպի կողնակից ենք, առաջին անգամ, որտեղ հատվում է սպորտը եւ խմիչքը, էլի սենց, լսենք ինչ եք լսել, ես ասում եմ, չէ, ժամանակն է շարունակելու երգելու, այնպես որ քանի դեռ չենք ծավալվել, եկեք երգենք, մենք դեռ եկեք երգենք, ֆիքսելս ինչքան ժամանակ ունենք, դեռ 1 ժամ կա, ինչ ենք լսելու հիմա, հաջորդ երգը կոչվում է Չփախչես ինձանից, մենք հիմա ձայնագրվում ենք, ակտիվ փուլում ենք ձայնագրությունների, սա սինգլներից մեկն է, որը շուտով որպես տեսահոլովակ, նույնիսկ տեսահոլովակ մարդիկ կարող են տեսնել, ունկնդրել եւ այլն, բայց համոզա չի, չէ, հոլովակն է կարելի, վազք կա տեսահոլովակի մեջ, փախչելու պահն է, էլի ուզում, դա բանալ եմ ասում, բայց եթե վազելու թեմա կա, արի վազենք, չէ, մի րոպե, հիմա հոլովակ նկարել արդիականը, նկարում են հոլովակ, բայց ինչ, իհարկե, իհարկե, նայեք, ամեն ինչ արդիական է, ես ավելին ասեմ, եթե լիներ ԱԼՄ-ն, կրել էր ամեն ինչը, Պաստորեն, պաստորեն։ Երկի պրեմիերա է, ոնց հասկացանք, խնդրեմ, Fair Wind Hum-ն է մեր եթերում։ Thank you.
ձեզքը շուկան Ընտրելով ամերջարը Հոտրացած մեղքի զգացում Կորցնում ենք հաճախ մեզ Ստիպելով սիրել չկա Կան քեզ գերի վերցրած դատարկ հույսեր Փորձելով չկորցնել իրար Մենք կորցնում ենք հաճախ մեզ Ստիպելով սիրել չկա Կան քեզ գերի վերցրած դատարկ հույսեր Ոխաման շատ շրընդալից էր կատարում իրականում Իմիջալոց ասեմ որ ես մենք շատ ենք սիրում մեր ռադիո լսողներին որովհետև եթե դուք կարծում եք որ դուք հումորով տղաներ եք ապա ասեմ ձեզ մեր ռադիո լսողներն են հումորով այստեղ Տիկին Կարինեն է գրում մեր շատ սիրելի Տիկին Կարինեն Կարինե Մկրչյանը մեր մշտական ռադիո լսողն է Տիկին Կարինեն բարի առավոտ բոլորին շատ շրընդալից հյուրեր ունենք թող միշտ հաջողակ եւ ուրախ լինեն ունենան մեծ բեմեր Ապա, իսկ դուք ասում եք։ Ապա, սպետարից ազատի։ Ռիպսիմե Պողոսյանն ով է։ Կոտ կինն է։ Ձեզ վարվող, բոցավարվող սրտիկ է ուղարկել։ Մեր Ռոբերտի կինն է։ Արտնացի եք ընկերներ, ազգուտակ, բարեկամներ, ԽՑԲ, ուր եք։ Բա պիտի ես Ես մյուզիկի գեորներս ենք տանել։ Օքեյ։ Ոչ միտեղ մի տարեք։ Թողնչի մեր եթերում, ոչ միտեղ մի տարեք։ Թողնչի մեր եթերում իրականում ուզում եմ հա գնանք հետ չես գնում հետ է գնանք մինչև խումբը մի պահ այդպես բում եղավ տեսահոլովակով ուր ես ուզում գնանք ասա հիմա կպատմեմ մի քիչ դրանից հետո կամ այդ ժամանակների տղան եւ այս ժամանակների տղան հոգով միշտ տղա այսպես կասենք շատ է փոխվել հոգով եւ բանա նայեք իրականում մեր բոլոր մենք խում լուրջ խումբ ենք, որը այդքան լուրջ իրան չի ընդունում։ Որովհետև ի՞նչ է պակասում, հա, այդ հարցում։ Դե, հարցը նրանում է, որ երբ որ դու իրոք լուրջ ես, դու կարաս լինես ոչ այդքան լուրջ առօրյա, ու մենք տենց ենք որոշել լինել։ Մենք որոշել ենք բեմում եւ իրար հետ այս ամեն ինչի մեջ լինենք անկեղծ եւ ուրախ ու իրար լավը տանք, որովհետև սա աշխատանք չի։ Ընդհանրապես երաժիշտները երջանիկ արտիստներ, երջանիկ մարդիկ են, հա։ Իրանց կյանքը դառնում է շատ դժվար, երբ որ դա անկալվում է որպես գործ։ Դե բաս մենք ստեղծագործում ենք մենք։ Մենք իհարկե ստեղծագործում ենք, բայց այս ստեղծագործումը պետք է կարողանալ իրար լսել, պետք է կարողանալ իրար հետ հարմարվել։ Տեսահոլովակների հետ կապված մենք ահավոր խնդալու տեսահոլովակներ ունենք շատ։ Ես քաջալերում եմ մեր բոլոր ռադիո լսողներին եւ Facebook live դիտողներին գնալ եւ դիտել մեր տեսահոլովակները եւ շատ դրան շրընդալից տեսահոլովակներ շրընդալիցը դարձավ այսպես շրընդալից հա արդյոք չի նշանակում որ այ դուք թերագնահատում եք ձեր իրական ուժերը ընդհանրապես դա չի նշանակում գերագնահատում են ստվում է գերագնահատում մենք գնահատականներ տալու հետ կապված որևէ հաց երբեք չենք ունեցել մենք միշտ իմացել ենք որտեղ մենք ունենք մեր տեղը մենք չենք էլ հավակներ ինչ որ տեղերի որոնք մերը չեն եղել երբեք
բայց մենք մեր ուրույն տեղը ունենք հայկական ռոք բեմում։ Դա չունենք 17 տարի չէի։ Հա, այդ ռոք ըն ռոլի մասին է, եւ մենք ունենք մեզ լսողը։ Այտենց մի հատ լավ հին հումոր կա։ Ասում եմ։ Եթե լայն է։ Ես կփորձեմ դարձնել։ Մոնտաժված, մոնտաժված տարբեր։ Լավ, եկեք մոնտաժված տարբերակով եթերային տանք, ասում եմ, ձեր առաջին համերգների արդյունքում ծնված երեխաները լսում են հիմա ձեր նոր երգերը։ Լսեցիր։ Դա ֆանտաստիկ լավն է։ 17 տարվա պատմության արդյունքն է։ Իդեպ լսարանի մասին ես հիմա ձեր Facebook-յան էջում եմ։ Փորփրում են դուք էջը։ Այո։ Տեսեք, 2011-ին է ստեղծվել էջը, փաստորեն, չէ՞, Facebook-յան էջը, բայց չի ասի, որը հետևորդների հա մեծ, այսինքն բանակ կա այստեղ, ընդամենը 26000 մոտավորապես։ Ընդամենը մենք աշխատացնում էջը։ Ամենայն հարգանքով բոլոր տեսակի սոցիալական ցանցերին մենք շատ ավելի անալոգ ենք, որտեղ մարդկանց պակասում է իրականը։ Մենք տենց ինչ որ տենց Instagram-ում որ գցում ենք, հայտնվում է նաև Facebook-ում, այսինքն եւ դրա վրա վերջանում է մեր SMM-ը։ Որովհետեւ Տիգրան ջան, այսօր հասկանում ես, չէ՞, որ Facebook-ում հետևորդներ ունենալը եւ Instagram-ում հետևորդներ ունենալը դա ավելի վատ է, երբ որ դու ունես շատ հետևորդներ, քան, ասենք, օրինակի համար, դες մի 1200 հոգիա, որից երևի 300-ը գոնը ճանաչում իմանալով են դի կլիք արա հետ լայքդ բանը էլի։ Հա, այստեղ դες համար կարևոր է թե ով քանակը չի, այլ որակն է։ Մեզ ընդհանրապես կարևոր չի այդ հարցում որևէ բան, մեզ կարևոր չի քանի հոգիա մեզ լսում։ Այդ 3 հոգին էլ որ մեզ լսում է, այդ արդեն ահավոր մեծ հաղթանակ է, ու այդ 3 հոգու համար արժի անել 13 ալբոմ։ Այդ ծեր գաղափարներին հասնելու համար երկար ճանապարհ է պետք հասնել եւ պիտի իսկապես ներքուս նաեւ ներդաշնակ լինել, որպեսզի այդպես մտածել, դա շատ կարեւոր ու բարդ է։ Իդեպ զգուշացնեմ, որ մեզ լսում են երեխաներ հիմա այս պահին։ Իմ երեխան էլ է լսում հիմա։ Եվ քինես, ու մեր բարգում պաչիկներ։ Մեր շատ սիրելի գործընկեր Վահե Խանամիրյանն է գրել, երեխեքին տանում եմ ճամբար ու մեքենայի մեջ տժում ենք երեխեքի հետ։ Վահե ջան, խոսքը տալիս։ Այո, ույն երաժշտություն ապրեք։ Վահե ջան, հասկացա։ Այնպես որ շատ թիմ բարևներ։ Վերադառնանք, լայքերին եւ Facebook-ներին, ինչու են բամարտիկ տարապում այդ թվերով, այդ թվերի ցավով, որ ով շատ հետեւորդ ունի։ Մարտիկ ինչերից են տարապում։ Չէ, ես կոնկրետ խոսում եմ սոցիալական ցանցերի մասին։ Այո, եթե հաշվի առնենք ընդհանուր մարդկանց տարապանքի նարատիվը, դա դրա մեջ ավելի լավ է Facebook-ի լայքերից տարապեն, քան թե ուրիշ բաներից էլի։ Ճիշտ է, իրականում Նայրան ասում է, ճիշտ է, ես կիսաքնած եմ, բայց ահա որ շատ սպասում եմ Սիրեմին։ Սիրեմ, մենք երգ չունենք տենց։ Իրանք տենց երգ չունեն։ Կոչվում է Սիրի այդ երգը։ Նայրա արտնացի։ Այսքա դա Սիրին չէ, դա հերախոսի Սիրին է։ Հերախոսի Սիրի մասին է։ Հա, իհարկե, որտեղ։ Նայ, Տիգրան, դու խոսում ես սոցիալական ցանցերի մասին, իսկ մենք շատ ավելի մեծ ենք ուզում բռնենք։ Մենք Սիրի մասին երկ են գրել եւ ակնկալում ենք, որ արհեստական բանականությունը ինչ որ մի պահ մեզ փող կտա։ Ինչ որ մի պահ կանջատվի։ Կնթատ։ Արհեստական բանականություն։ Եթե դու ինձ լսում ես, ես քո հետ եմ։ Ի միջալո, եթե խոսում ենք այսպես, հիմա կատակ ենք անում, բայց ասում են, շուտով մեզ կփոխարինեն, մեզ, ձեզ, իմ գործընկերներին, արհեստական, այսպես ասած, ինտելեկտները, ռոբոտները, ով ասե։ Սպառնում են մեզ։ Ով ասե։ Այդպես ման չի լինի։ Բրիտանացի մասնագետները։ Բրիտա այդ բա դու գիտես, չէ՞, որ ասում է, եւ նույնը մի բան ասեմ, որ յուրաքանչյուր հումոր, որ ես ուզում եմ անել եթերում, ես մտածում եմ այս մարդկանց մասին։ Ճակատագրի մասին եմ մտածում։ Չէ, եկեք այնպես անենք, որ եթերը վերջինը չլինի, կան, որտեղ մենք ունենք պլանավորած հյուրեր։ Մյուսիրով, հա։ Օ, մի ոպե կասեմ։ Կնայեք հիմա ասեմ, քանի որ մենք 2 ամիս առաջ ենք։ Ցրեք նվագենք։ Չէ, մի վարքյան հիմա ես կասեմ, իրեն թվում է կատակ ենք անում, բայց իրականում մեզ մոտ միշտ հերթ է եւ 2 ամիս առաջ ամբողջը լրացված է լինում։ Իհարկե, որտեվ սա լավագույն պլատֆորմաներից է, որտեղ կարա բենդը նվագի։ Փուլ տվեք շաքարը։ Իսկ հատականս ցնցում է հիմա հաճույքից, այո։ Ա, հետաքրքիր համագործակցություն է լինելու Հրանտ Մուրադյանն ու Սարգիս Ատամյանն են լինելու, ներկայացնելու
հրաշալի երաժշտական կատարումներ։ Իդեպ մենք հուլիս ամսվա ընթացքում խոսելու ենք Արագաստ հեղինակային փառատոնի մասին, մասունքն է մեզ լինելու հյուր, ծովակ երգչախումբն է լինելու։ Սա էլ անոնս արեցինք, այնպես անոնս։ Նույնիսկ դա հուլիս ամսվա խմբերն էին, որ ներկայացրեցինք, որ պիտի գան մեզ հյուր։ Մեկ էլ ունենք 2025-ի մայիսը, այդ էլ չենք ասի։ Այդ բայց թողնենք։ Էդի թողեք թող մնա մի քիչ։ Թող մնա մի քիչ։ Փոշին նստի։ Ինչ էի ուզում ասել, արհեստական ինտելեկտի մասն էինք խոսում, որ ասում են ամենտեղ նա է վտանգավոր է, վախենալու է, որքան էլ հայտնվի արհեստական ինտելեկտը, չի կարող ապահովել են խենթ լավ տրամադրություն, որ ապահովում են անհատները։ Այդտեղ կախում է ինտելեկտը ավտոցից։ Ասում եմ, ես ի վիճակի չեմ։ Հա՞։ Արհեստական ինտելեկտ, ասում ես ի վիճակի չեմ մրցեմ նրանց հետ։ Կարեկցենք արհեստական ինտելեկտին։ Պետք է ստարտ անել։ Եկեք շարունակենք մեր ամեն։ Հաջո մենք այն ամենը ինչ նվագում ենք, Տիգրան ջան, սա բոլորը նոր երգեր են, որոնք որտեղ են պրեմիերաներ։ Այսինքն դուք մեծ ժեստ եք արել մեր եթերում, պրեմիերաներ են այսօր հնչում։ Նոր մեծ ժեստ ենք անում։ Այս նայվես ընթացքում հաջորդ երգը կոչվում է Ինչ է սերը։ Վաո։ Չգիտեք։ Որ իմացող իմանաս ձենտը։ Լավ։ Սիրում քաղաքի լուսան փոքները վաղուց անգիրարած սերպընտրող հայացքները Սիրում են վաղուց ընկված ծառերը արցունքներով Check it, watch me, but once you come and get back, ask a nan, nan, he must come back, but three, he must set up.
Բա բայց այս երկը լսելուց հետո միևնույնն է, ոչ ոք չի գտնի այդ հարցի պատասխանը։ Դե հա, ամբողջը հարցով էր, չէ՞, այսպես կարելի ասել։ Ասում է, չգիտի ոչ մեկ, բայց ոնց գրքում էր գրված, հասկանալ նամն իմաստ է քո մեջ բնտրի իմ սերը։ Երբ որ դու քեզ հասկանաս, այն ինչը չջոգես, դա սերն էր։ Այն ինչ անհասկանալի է սերն է։ Այն, այո։ Ես հասկացա, ակնոցներ հանեցի, արևը գնաց, արևը գնաց։ Արևը, հա։ Դի դիրքը լավ չէ զգալ։ Դե պեստեղ նայրան գրում է կներ է, քսիրի, այո։ Հաջորդ կնվագենք։ Ահա, այնպես որ նայրա ջան, խնդիր չկա բացարձակ այս պարակայում։ Հետաքրքիր երկ է այս առավոտ մեզ հետ, սիրելի ռադիոլսողներ, դուք լսում եք երաժշտական ռոքային առավոտը։ Այո։ Ահա, երաժշտական առավոտն է, այո, չեք սխալվում, հանրային ռադիո եք լսում, հանրային ռադիո եք դիտում։ Ինչ հետաքրքիր է, ինչը ձեզ համար, ինչն է ձեզ համար անընդունելի մարդկային հարաբերություններ։ Տենց այդ շատ հետաքրքիր սովորական շփումներում, մարդկային արժե համակարգում, մեր կյանքում։ Նայեք, մենք ի սկզբանե այս բենդը եղել է ստեղծված նրա համար, որ դու լինես այն ինչ կաս։ Ձևեր չթափել։ Հա։ Ու իսկ մենք ցավոք սրտի ապրում ենք մի հատ դարում, որտեղ որ բոլորը ինչ որ մի հատ ծև ունեն։ Դիմակներն են։ Ցավոք սրտի դա երկրաչափական պատկերներ չէ, ավելի հասկանալի կլիներ, որովհետև քարակուսին ավելի հասկանալի է, քան հյուսայինով քայլող TikToker-ները։ Բայց մեր համար իրական լինելն է ամենամեծ կարևորությունը, հա։ Մենք սրա մասին ենք, մենք չգիտենք ինչ է սերը, բայց հասկանալն անիմաստ է քո մեջ փնտրի քո սերը։ Դու ես սերը։ Իսկ ոչ մեկ չի մտածել, չէ՞, մեզ չեն ասել, որ մենք ենք մեր սերը։ Իսկ դժվար չի այս անիրական կյանքում ապրել իրական դեմքով։ Դժվար չի։ Ու մյուսների համար է դժվար։ Հա, ու իրանց համար դժվար ու շատ դժվարը պետք է քո վաբշե ոտերին չլինի։ Իրականում, էլի, որովհետև թող իրանց դժվար լինի, թող բոլոր։ Բայց մի ոպե, լեզու գտնելու խնդիր կա այստեղ, ասեմ, ցանոց։ Մարդկանց։ Շրջապատող մարդկանց։ Ոնց։ Կարող են քեզ չհասկանան։ Ով։ Մարդիկ քի պետք է հասկանան։ Հա, որտեվ մենք ապրում ենք։ Ովքեր պետք է հասկանան քեզ։ Բոլորը։ Չէ, բոլորը պատ չէ, ալ հետաքրքիր կլինի, որ բոլորը։ Ահա որ հեշտագ գտնել համախոհներ իրականում։ Եթե դու իրական ես, իրական մարդիկ նստած սպասում են համախոհներ։ Ահա որ հեշտա գտնել կոպես 5 հոգի մարդ։ Դա բավարար է։ Հա։ Էսա, չէ, դա շատ հեշտ է, նու շատ հեշտ չի, բայց դժվար չի հաստատ։ Այսինքն համախոհներ գտնել, գործին կպնել եւ մի բան անելը 4 հոգի կարաս համոզես։ Դու բոլորի անունից ես խոսում, տղաներ։ Բոլորի անունից եմ։ Հա։ Բոլորը տղաներ։ Համաձայն եք։ Համաձայն եք։ Ձեր սրտի խոսքը։ Հա։ Հա։ Ապեց ախրն եմ վրեքներից։ Այնքան հետաքրքիր է մտքերը եւ որոշակի հումորիկները, շատ ծայրահեղական են այս պարակայում։ Ոսկե միջին կա։ Ոսկե միջին, էլի, ով է որոշը ոսկե միջին։ Չկա։ Քո համար։ Չէ, իմ համար չկա ոսկե միջին։ Իմ համար կա իրականություն, ու այդ իրականության մեջ դու կամ կաս, կամ չկաս։ Իսկ եթե ինձ մի հետ այսպիսի հարցել է հետաքրքրում, աշխատանքային հարաբերություններում ձեզ զանգահարում են եւ առաջարկում են համերգ։ Հա։ Ինչպիսի առաջարկ պիտի լինի, որ դուք կատեգորիկ չհամաձայնեք։ Այդ առաջարկը կարող է լինել նաեւ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, զրույց եւ այլն այս տարբերակներով։ Այդ մասով երևի թե ավելի շատ իմ անունից կխոսեմ, տղեկ կարան իրենց հերթին ասեն։ Ես մենք տարիքի հետ ամեն ինչ փոխվում է։ Սկզբից իհարկե դու ատում ես որևէ բան, որը որ քո սուբկուլտուրայի մեջ չի մտնում, հա։ Դու չես սիրում դա, որովհետև ինչի մասին ենք մենք խոսում։ Հա, ինչի մասին ենք մենք խոսում, ասենք մենք ռոքեր ենք ու մենք չենք նպագում։ Բայց հետո գալիս է ինչ-որ մի հատ, բա դու հասկանում ես, որ հակառակը քո ավելի ընդհանրական, ավելի լայնական մոտեցումը ավելի կարևոր է։ Ու այդ հենց այդ լայնական մոտեցման մեջ է ամենաշատ кайֆը։ Մի լարվեք։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք կնվագենք հավանաբար շատ տեղերում, որովհետև մեզ պետքա, որ այս երգը, մենք կնվագենք մեր երգերը, որ այս երգերը լսեն մարդիկ։ Իսկ կա բան, որ երբեք չեք նվագի։ Ինչ։
Այն մի բան, որ կոմերցիոն տեսանկյունից կարող են պատվիրել, բայց դուք չեք։ Մենք միշտ նվագում ենք այն, ինչ մենք ենք։ Կարդամ էլի մեր ռադիո լսողների կոմենտը։ Վախում եմ։ Չէ, շատ լավն է, դե ուրիշ հումոր ունենա։ Ասես անհանգստանում եք համարում։ Ռադիո լսողներն են անհանգստանում մեր համար իրականում։ Արմինե Հովսեփյանն ասում է՝ «Բարի ռոքային լույս սիրելիներս, չջոկեցի»։ Չջոկեցինք, ինչ ասացին, բայց նենց հիմնավոր ասացին, որ լրիվ ճիշտ ասացին, որակական քանակը անորակ քանակից լավ է, ապրեք շատ։ Անահիտ Մելիքսեցյանն ասում է՝ ագրեսիվ է, ես անհանգիստ եմ հաղորդավարների համար։ Անահիտյան, չվախենաս, Անահիտ, մենք հաղորդավարներին ճանաչում ենք երկար ժամանակ։ Թվում է թե ագրեսիվ, բայց այդպես չի իրականում։ Մենք իրականում բուշիստի տենցիչորտեց փափուկ արջուկների հավաքածու ենք, ռոք ըն ռոլային, մեզ պրոստը մեր կանայք թույլ են տվել, մենք մտածենք մենք ռոքեր ենք։ Կանայք թույլ են տվել, այս արտահայտությունը շատ հետաքրքիր է։ Նոր խոսում էի կանկախությունից, իրական լինելու։ Ամեն տղամարդ չի, որ կբարձրաձայնի նման։ Բայց իրականն էլ է, այդ կնոջը այդ հնարավորությունը տալու մասին էլ է, որ ինքը քեզ թույլ տա։ Օ՜։ Պաստորեն, դուք եք հնարավորությունը ձեռնել, որպեսզի ձեզ թույլ տան լինեք ռոքեր։ Դե փոխադարձում։ Չէ, դա շատ ինչ-որ տենց-ինչ-որ դա բան խաչաձև հարցեր է տալիս ոնց որ, բայց ես ասեմ, մենք ունենք հնարավորություն առավոտ 9-ին լինել ստեղ եւ նվագել live, քանթե լինել օրինակի համար մեր երեխաների եւ կանանց հետ ու ընդեղ իրար հետ զավտրակ անել, ասեմ ձեզ, զավտրակը ավելի համով է քան live-ը, բայց live-ը ավելի rock and roll-նի է, այսինքն դու պետք է կարողանաս գտնես այդ բալանսը նաեւ ընտանիք եւ այս ամեն ինչի մեջ։ Բայց եթերը ամեն օր չի, իսկ նախաճաշը կարող է լինել ամեն օր։ Եվ հասկացանք, որ այսօր չեք նախաճաշը, սոված եք։ Սոված մեռնում եմ։ Իսկ մենք ճիշտ ենք հասկացած, մենք սկսում ենք։ Հաջորդ երկեքը կոչվի Սիրին։ Ահա։ Սիրին։ Նայրայի։ Բայց մի հատ կարծիք հետաքրքիր պատմություն կա, մենք վերջերս որ նա 3-4-ը գրում էինք, վերջացրեցինք ձայնագրել Սիրի երկը, ինքը 6 րոպե 40 վայրկյան է։ Օ՜։ Դա նո ձայնագրության մեջ, հիմա այդքան մինեք ժամացույցին վախեցած։ Իրականությունը նրանում է կանոն, որ մենք կարող ենք իրան կրճատել, դարձնենք տիպը 5:20, բայց մենք որոշեցինք, որ ինքը պիտի մնա հայկական ռոք բալադ։ Ինքը պիտի մնա, ինքը պիտի մնա նրա մասին, որ մասերից է բաղկացած, հա, մի քանի մարդ չէ։ Չէ, չի որ պրոշնդը Շաքիրատիկ ջան, դու չներ, մենք ստեղով ենք բաբշա։ Հիմա եթե Սիրին հարցնենք հեռախոսով, ասենք, այ դու գիտես։ Դու գիտես Սիրի երկի մասին։ Արեստական բանականություն call me։ Հիմա այսօր այնքան խոսեցինք այդ արեստական բանականության մասին, տեսնենք ինչեր է բերելու մեզ։ Տեսնենք։ Համացանցը գնացինք։ Սիրի երկն է, սիրելի Նայրա, այն որ ուզում էիք լսել, հատուկ ձեզ համար նաև ինչու ոչ, չէ՞։ Չի լսում ես, լավ, նա պատրաստում, տրամադրվում է արդեն երկելու, գնացինք։ Ես փնտրում էի երջանկություն, բայց հասկացա սերը վարակա, որ ջարդում ակես, երկնքի տեն են շատ բարակա, դժվար եմ ես վեր լուծում, կո դերը խաղը իմ կյանքում, մենք ապրում ենք թատրոնում, գլխավոր դերերն ենք խաղում, անձրևից փայլող ասֆալտը պարզաջրում է զգացմունքներս, գրելիս այս երկն անվերջ թրջվում է հին մատներս, շեղում եմ ես իրարից ժամի չափի այս սահմանները, չեմ հագենում ես քեզանից, արի երկուսով թարգենք հաշվելը, ընդրում եմ ծիծաղը ավ
վերի բարձր, հասի հետևիցս փոխի ճամպեց, ժամանակը շատ թանկ արոպեներն ափսոս, խնդրում եմ չքնես, խնդրում եմ արիր ինենք ոնց կանք խոսա, պատմի լացի ծիծաղի, մեր կյանքը շատ կարճա օրերը հաշված, խնդրում եմ քեզ սիրի, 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 սիրի. Ձայնից սակո էվետն է, մի գուծը մեկ-մեկ թվա, որ ես միկրավոնի դեպեկն է, ուզում եմ կորեմ լսեմ ծիծաղի կո ձայները, ժամանակը այնքան թանկ է, որ ապսոսում եմ ռոպեները, խոսիր ինձ այդ հիմա պատմի, Կիսվիր բոլոր գախնիքներով, թապարենք մենք մինչև լույս, կաղաքիստանիքներով, ուղաքի դրենք փորձենք, կարդալ մի միանց հայացքները, ազատ թողենք դեպի իրար, անվերցեք վող մեր մարմինները, խնդրում եմ ծիծաղա, Ավելի բարձր, հասի հետևիցս փոխի ճամպես, ժամանակը շատ թանկ արոպեներն ափսոս, խնդրում եմ չքնես, խնդրում եմ արի լինենք ոնց կանք խոսա, պատմի լացի ծիծաղի, մեր կյանքը շատ կարճ օրերը հաշված, խնդրում եմ քեզ սիրի, սիրի, Siri, Siri. Եկեք պարզաբան ենք եվս մեկ անգամ, դա հեռախոսային Սիրի մասին է, այլ ոչ Սիրիր, թե Սիրիր և Սիրի։ Ովա,
iPhone-ի սիրինը, չէ՞։ Ինչ գովազներ եք եթերում հնչեցնում։ Ոչ, իսկական զգացմունքի մասին է։ Այդտեղ մի տար պակաս է, սիրիր։ Ոչ, կարող է ասել սիրիր։ Սիրում ես Տիգրան ջան, այդ տարերի մեջ չես խորանում էլ։ Չենք խորանում էլ։ Իդեպես ուշադիր լսում եի բանաստեղծական շարքը, դա ձեզ։ Իմ գրած, հա։ Հա, այդպես յուրահատուկ բնորոշ Այրովիչ որտեղ Երևանյան առաջին դեմքով։ Մի տար ավել պակաս, ուշադրություն չեք դարձնում։ Այդ իսկականի պահն է, որ պիտի լինես իսկական։ Ոնց է, դուք ոնց եք խոսում օրինակ, հիմա դուք որ տուն եք գնում, ասում ես մայրիկ, ինձ մի հատ ապուր դիր ուտեմ։ Իրականում իմ, չէ, ես էսպես ասեմ։ Մենք գտել ենք ոսկե միջին։ Մե իրականում իմ առօրյա խոսակցականը եւ եթերային խոսակցականը գրեթե չի տարբերվում։ Ես հիմա որ խոսում եմ անհասկանալի եմ, խոսում կամ բարդ եմ խոսում։ Դու թույն ես խոսում, դու ավջի պրոբլեմ չունես։ Դեպա աշխատում ենք։ Աշխատում ենք մեզ չխնայելով, ոչ որ դուք եք ասում։ Իդեպ ես ասեմ, որ ինչպես եւ երաժշտության մեջ, այնպես էլ եթերում, մեր մասնակիտության մեջ, եթե չլինենք իսկական ու անկեղծ, մեզ չեն սիրի։ Դերերը միշտ ինքնատիպությունն է հաղթում, հասկանում եք, այսինքն ամեն ինչից արդեն շատ կա։ Ինքնատիպությունը ժամանակին ինքնատիպ լինելը հալած, ու միշտ է հալածվելու։ Հալածվում էր, որովհետև դու ինչի նույն ձև փլեղ չես։ Այդ պահը կար, որտեղ դու պիտի լինեիր ընդհանուրի մեջ, նույն ձև ոնց որ բոլորը վատն էին։ Հիմա ինքնատիպությունը էլ ավելի պակաս ունի, քան ամենավատ ժամանակներում։ Քան ամենավատ ժամանակներում։ Չէ, բայց միշտ ողջունվել է ինքնատիպությունը այդ առումով։ Դե կողմից, քո կողմից կա։ Չէ, չէ, ընդհանուր հասարակության կողմից, այ ինչ որ նոր բան յուրօրինակ։ Տեսեք, ինքնատիպ Փառաջանով կարանք խոսանք, շատ բան կարանք խոսանք, շատ բան կարանք խոսանք։ Իրականում ինքնատիպությունը երբեք չի ողջունվել եւ երբեք էլ չի ողջունվելու։ Բայց դու չպիտի դադարես դրանից մնալ ինքնատիպ։ Չէ, դե անհատականությունը շատ կարևոր է։ Այդ կապակցությամբ մենք ուզում ենք նվագենք երգ, որտեղ բոլոր ողջակի զվող հոգիներին կասենք ողջույն եւ ողջույն։ Գնացիր, չէ՞, դու արդեն դեպի սկսեցիր վարել հայտարարել, շատ լավ է, հրաշալի ուղղակի։ Էդիկ Պապուջան ասում է՝ «Բարի լույս, սիրելի հայություն, սիրեմ գձեզ»։ Այս ողջույնն էլ փոխանցեցինք։ Ահա։ Գնացինք, լսենք հաջորդ կատարումը։
Ողջույն, ողջույն Ողջույն, ողջույն Ողջույն, ողջույն Ողջույն, ողջույն Ողջույն, ողջույն Այսպիսի ողջույն, շատ ուշքին, շրմանից ողջույն, ես կասեի Խելահեղ ողջույն Ես հիմա փորփրում եմ հենց քո էջը Դու էլ հայտնվեցիր այնտեղ։ Չէ, ստորիներն եմ, չէ, Տիգրանն է, չի, Տիգրանն է անգիր գիտեմ, քո ստորիների հատվածն եմ։ Այստեղ ասում եմ չեմ հավատում, որ ինն անցկես լայվ երգելու եմ, հիմա արդեն հավատում ես, չէ։ Ու տեսա երեկվա խենթ ռոք համերգից պատարիքներ։ Հավատացողները աչք գնան, հավատացողները ձախ։ Հիմա դու որ կողմ ես գնալու։ Արդեն հավատացողներից։ Story-ի պահին չէի հավատում։ Հա, այդ ժամանակ չէի հավատում, ինչև է։ Այստեղ մեր յուրատեսակ առավոտը կարծում եմ կարող ենք համարել ստացված, թեպետ դեռ ունենք ժամանակ, մենք դեռ 20 րոպե ունենք բնականաբար։ Այն լավ երգերը, որ պահել եք, դեռ կարող եք Այդել պահում եք։ Ողջակի զվող հոգիները խորացել եք, ինչքան հետաքրքիր թեմա է։ Ողջակի զվողի պահով։ Չա, ողջակի զվող հոգիներին ողջույն, ողջույն։ Այդ մարդիկ են, ովքեր իրենց մաքսիմալ տալիս են նրան, ինչ սիրում են։ Ու մեկ-մեկ էլ սպառվում են։ Դե էդի դու ես ասես, չէ՞։ Մոմի լուիսի պես։ Մոմի լուիսի պես, մոմո լուիսա տալիս, բայց հալվում ու գնում, այսինքն դու սպառվում ես քո լուիս տալով։ Բայց դա չլինի, չէ՞, լինի լուիս, էլի։ Նայեց մոմը ով է արտադրել։ Նայեց արդ մոմը ով է արտադրել։ Դա էլ կա։ Չէ, որ բարեբախտաբար մոմ չեմ առել։ Ասենք շատ։ Մեծ գնում մոմի չեմ կազմակերպել աշխատանքը։ Ուշադրություն դարձրեք նաև մատնշումի վրա, նաև պիտանելության ժամկետին։ Գնանք մեր փիլիսոփական զրույցին վերադառնանք։ Ես չի էսի փիլիսոփական, չէ, անհասկանալի։ Չէ, շատ սիրուն, շատ լավ։ Նվագելու են, կոչուրը մնացած է, գիտեք, այդ երգը։ Այսինքն անհատներն ու մնացածը։ Եվ այլն է, եվ այլն է։ Եվ այլն եւ այլն։ Առհասարակ ամեն ինչն է այդ ավելի շատ։ Մնացածը։ Այսինքն այն անհատներից, որ խոսում էինք, այդ անհատները մի կող, մնացածը մի կող, հիմա մնացածի մասին։ Ինչի մասին է։ Մնացածը 20 թվականի, եթե չեմ սխալվում, կոവിഡ്ից տենց մի 10 օր հետո գրեցի։ Ու մնացածը նրա մասին էր, որ թե պետքա լինել ու անել նենց, որ հետո լինի քո համար լավ։ որ մեռնելուց գորաս գոհեմ։ Օ։ Իս մնացածը էական չի։ Բայց միչև մելը կարող է գորալ, ոչ թե հետո։ Հիմա էլ պիտի ասես գոհեմ։ Միշտ, չէ, միշտ, չէ, բայց ռոքերները պիտի մի քիչ բան անեն, ծայրեղություն ետանեն։ Ինչ կա այդ կոմենտներում։ Զարուհի Տոնիկյանն է գրել՝ «Վայ, շատ լավ առավոտ է ապրեք, երբեք չէի մտածի, որ Անդրեյնի ուղիղ եթերում մնացածը կհնչի Անայի Տավակյանն, ասում եմ, վտանգավոր երկա է մնացածը, ես մի քիչ լարվեցի արդեն։ Չէ։ Հա, փոխել են կոնտենտը։ Փոխել են կոնտենտը։ Թե չէ, ես սկսեց արագ աշխատել, միտեսա, կապես մտածեցի գնալ։ Բայց ես մի հատ ուզում եմ, դուք հայերենից լավ ես ոնց որ Տիգրան, չէ՞։ Այո, ասում եմ։ Ես մի հատ սուտ հայերենով, կոխել բառը ի՞նչ է, ի՞նչ ինքը կոխը նաև տենց հայկական սպորտաձև է, ի՞նչ է, ինչի մասին է։ Կարո՞ղ մենք ավելորդ ենք խորացել։ Եկեք լսենք երգը։ Ես եթերից հետո ձեզ կբացատրեմ։ Եկեք լսենք երգը։ Գիտական տեսք։ Փոխած տարբերակով խնդրում եմ։ Այո, փոխած տարբերակով։ Ինչ ջուր մի բաժակ խնդրում եմ։ Մի բաժակ ջուր։ Մնացածը դա դուք գիտեք երեխեք։ Ահա, երեխեքը գիտեն, մերոնք է թող չիմանան։ Ցված վախի գծի քայլեր քաչքան վերև քնում ես դու սպասելով արև արևը փակած են ասել նրանք ովքես չեն տեսել փորձում են քեզ անդադար փոխել քո երազանքը քեզ միջքել է Pak motivanda kaprivantsor eter kespet tapnalav kaznis mi hetkeras igeri azatneri matki garat azat
շնչահեց հույսերի փոփոխած սպասումների անցած երազների ան մարդուղի բարձի թողի փախնող բարեր առանց տողի չնես դու փախստած պարծ անքում ջեր խոշտված սամապրյան անող թոքետ արյունը անողներ զարկերակին չակոցուր առանց տողպետ ճանգո դու սապանգիցար չտեսած լապով դեմքեր անտեսած օդում կարված թթված մի քաղ չկոտրվել չկան բայց ահա գոզայնը պետրահայն քեզ արա էր ինչ որ դու կուզես փորձի լիներ դու ստապ խողեմ լուսոն չի թողեմ կրվեմ եղիր դու բի դու ամուր ապրելով բաչ զուր բար մեր Ահա, այսպես, շարունակվում է մեր ինտրիգային առավոտը, մի բան եմ ասում, բայց մի բան եմ ուզում ասել, բայց խնդրում եմ որևէ մեկը մեկնաբանություն չանի, այսքան շարունակություն չլինի, ձեր ասած բացատրական բառարանով եթե նայենք, ոտատակ տալ և տրորել, անցանք առաջ, շարունակում ենք ծրագիրը, ուսունա պրկել է, դե ինչ պեցում եմ իրավիճակը շտկել, հետո կասես աստ որ բառարանը էր դա, նորմալ բառարանի, խալբան չեմ ասել, իրականում այո, ես ուզում եմ հասկանալ ձեր համերգներին երեխաներ գալիս են թե ոչ, մեր երեխաները գալիս են, ձեր երեխաները հասկացա, այսինքն 18 պլուս չի ձեզ մոտ, դե 18 պլուսն էլ, չէ կա այդպիսի բան չէ, 16 պլուս, 18 պլուս, այդ կինոների մեջ կա, հա երկերում չկա, երկերի մեջ էր, մյուզիկա, երաժշտություն է հիմա, այո, բայց բարեր կան չէ, բարերը որնա, երկերորել, ոտատակ տալ, ոտատակ տալ, եւ ոչ միայն, այնտեղ հա տա, իդեպի տարբեր, դու ես մեղա, ով, ես պետիկնան է, ես ու լուսոն հետ գիտեինք, ահ, դու գիտեինք, դու ինչ ես մտածում, չեմ հասկանում, ես, հա, էլի, միայն գործ, ոչ մի անձնական բան, բայց հիշենք երեխաների մասին, սա շատ կարևոր է, հատկապես որ ես երեք իմ կինը, աղջիկը և շունը մեր համերգին էին և ֆանտաստիկ էր, դես ես չէ ճոկում երկու ձեռուն էի, դես չգիրեի ու ձեն ձեռով բարևել, որ շունը հետ ձեռով է։ Մարզեր, որ գնում եք, հիմնական երիտասարդներն են ձեր, այսպես ասած, հանդիսատեսը երիտասարդներն են, թե… Ես ողջունեմ արդեն հարցեր տամանք եք ասած, հա շատ շատ օրնակ պատասխան է։ Բոլորը դից չկա ինչ որ սեգրեգացիա, մարդը ով որ լսում է այս երաժշտությունը ու ընկալում է որպես իրանը, մեր հանդիպումը չկա։ Մենք չունենք, մենք երբեք չենք գրել երաժշտություն ինչ որ մի սեգմենտ։ Չէ, դուք չեք գրել, բայց ենթադրենք ռոքային երաժշտություն է ավելի գալիս են, չգիտեմ, մեր վերջին Գյումրիի համերգից ես ունեմ նկար, որտեղ իմ հետևը կանգնած է մի 70 հոգի, մինչև 22 տարեկան մարդ, ովքեր որ տժում են բեմի վրա, և ես ունեմ նկար, որտեղ ես զալի մեջ միկրոֆոնով երգում եմ, և իմ կողքը իմ ավակ ընկեր Մհեր Վարդիկյանն է, ով որ տենց 60 անց է։ Իսկ ա եղել է, որ գան համերգի առաջին անգամ ծանոթանան ձեզ հետ, և հետո գրեն ասեն, որ այդ չհասկացվեց ինչ-որ բան, և
Իզուր եկա։ Չէ, դա մեզ ինչ չէ, բայց քիչ իմաստ կա գրելու։ Կարելի է երգ լսել, թեմ չէ։ Որ գրենք, գրենք, հա, թե։ Եկեք երգ լսենք, էլի։ Ինչ ենք լսելու հիմա։ Հաջորդ երգը կնվագենք Սեփյուրը, քանի որ մենք տենց կրճատեցինք, ինձ տեղի գացել էին, որ տենց երբ ես մոտ չխոսացող բենդեր են գալիս։ Չէ, 12 կա, 12, մենք ես ճիշտ 8-րդն ենք նվագում։ Դե գնացինք, երգում ենք։ Զեփյուրը 2 երգ լսենք, Զեփյուրը ենք լսում։ Զեփյուրի նման։ Թողեն էր շուրջդ գարուն եւ նազում էր քեչին։ Կարնան արևներ բուրում մեր ամպույն առաջին, Ձեպյուրներ խախում ձեպելում, վարսերդ մեղ մի գուրգուրում, երկում էր երկիս պես շարունակ, իման ուշին միակ, կեզ դով եմ ես մի այն ապրում ու շնչում, իմ շուրթերի ծանուն է կոմ իշտ ընչում, դու իմ սիրո արևին բերկրան, Manushinia Garun uaiki Que numen ca inter mi asi Shumeran pulnarachi Shumek bitana yerana Imanushimia Ezava mi asmi aina promotion chu Im shurteri zarun e kamishin chu Du im sirare vin berka Imanushimia Շուրթերի ծանուն է կոմիշտ ընչում, դու իմ սիրո արև իմ բերկրանք, իմ անուշի միակ, Սեպյուրներ խաղում ձեպերում, վարսերդ մեղ մի գորգուրում, կտնում էր երկիս էր չարունակ, իմ անուշի միակ, կեզ նով է մի ասմի այն ապրում ու շնչում, Իմ շուրթերի ծանուն է կամ ինչ ծնչում, դու իմ սիրո արև իմ բերկրան, իմ անուշի միակ, իմ անուշի միակ, իմ անուշի միակ, իմ անուշի միակ, իմ անուշի միակ. Անսպասելի էր, իրականում ասեմ, շատ անսպասելի։ Ինչու՞։ Դե որ այսպեսի ռետրո ֆորմատը երբ կլսենք իրականում։ Իհարկե, քանային ռադիոյում են գտնվում։ Ամբողջ ռետրոն սկսել է եւ վերջացել է։ Դե ժամուկեսան շնորհակալ եմ որ հիշեցիք որ քանային ռադիոյում է գտնվում։ Մենք ունենք հաշված վարքյաններ, եթե ուզում եք եւս մեկ երգ կատարել։ Եթե ուզում եք մեկ երգ կատարել։ Երգը պետք է ռոք ըն ռոլ էլ չկան լինի։ Okay. Մենք էլ կասենք ձեզ լիքը-լիք հաջողություններ մաղթել։ Մնացեք ինքնատիպ, յուրահատուկ, ինչպես որ կա հումորով, հումորով։ Մերսի։ Գանդիպենք հաջորդ շաբաթ առավոտ։ Շնորհակալ ենք ձեզ, սիրելի ռադիո լսողներ, որ միշտ հետևում եք մեզ, մենք սիրում ենք ձեզ։ Ժպտացեք։ Եկեք շնորհակալություն հայտնենք հանրային ռադիոյի ամբողջ թիմին։ Առողջ լինեն միշտ, որ իննանցքես կարանան գործի։
ռոլը էլ չկա ռակը ռոլ չի մնացը երկուսով սենյակ ու լրված ես ու դու ենք մնացը ռակը ռոլը էլ չկա Եթե քերչի երել Երկուսով սենյակում լրված Հանրայինում ենք եսօր արդնացել Rock and roll չի մնացել Խժոցիտ մեջ կաձայնի հետ Ես նրան եմ կարծրել Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Գիշերները յուպկե քիտակ Ես նրան եմ կարծրել Rock and roll-ը էլ չկա Երբեք էլ չի օրհնել Կաշնչի մեջ աշկերի մեջ Ես նրան եմ միշտ տեսել Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Գիշերները յուպկե քիտակ Ես նրան եմ կարծրել Վաղթիմ դիստի մեջ ես նրան եմ կարծրել Rock and roll-ը էլ չկա Եթե քերչի երել Կաշնչի մեջ աշկերի մեջ ես նրան եմ միշտ տեսել Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Համերգի վաղթիմ դիստի մեջ ես նրան եմ կես Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Rock and roll-ը էլ չկա Երբեք էլ չի երեղե Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Խժոցիդ մեջ կաձայնի հետ ես դրան եմ միշտ տեսել Rock and roll-ը էլ չկա Rock and roll չի մնացել Համերգի վաղթին դիսկի մեջ